Նոր Հայաստանի ակտիվիստները պատրաստվում են ոստիկանության դեմ բողոք ներկայացնել ԱՄՆ-ի գիշերը ազատության հրապարակում իրենց իրավունքները ոտնահարելու և բռնություն գործադրելու համար։ Ընդդիմադիրների փաստաբան Տիգրան Հայրապետյանի խոսքով իրավապահների գործողությունների հետևանքով 5 հոգի մարմնական վնասվածք է ստացել։ Քաղաքացիները, լինելով գաղափարակիցներ, լինելով շարժման, հասարակական շարժման անդամներ, Նոր Հայաստան շարժման անդամներ, փորձել են իրականացնել իրենց խոսքի ազատությունը, արտահայտվելու ազատությունը, հանրահավաքներին մասնակցելու, միջոցառում իրականացնելու ազատությունը։ Քաղաքապետարանը արտոնել է, բայց բիրտ ձևով, այսինքն ապօրինիկ, կանգնեցվել է իրենց այս ազատություններն իրականացնելը։ Դեկտեմբերից իշխանապահության պահանջով հրապարակում ցույցեր անցկացնող Նոր Հայաստանի ակտիվիստները տարեմուտին փորձել էին տոնական եղևնի տեղադրել ազատության հրապարակում, ոստիկանները սակայն խոչընդոտել էին, 5 հոգի բերմաների ենթարկվել, ապա ազատ արձակվել, մինչդեռ ակտիվիստ Գևորգ Սաֆարյանը Երևանից երկամսյա կալանքի տակ է, ոստիկանի նկատմամբ բռնության մեղադրանքով։ Սաֆարյանի դեմ բողոք է ներկայացրել ոստիկանության հատուկ ջոկատի 4-րդ վաշտի հրամանատար Գեղամ Խաչատրյանը։ Թե սահմանափակել են իրենց այդ ազատությունների և իրավունքների արտահայտման իրականացնելը, բացի դրանից նաև ըստ մեզ կեղծ փաստեր են փորձում ներկայացնել և սուտ մատնություն է իրականացվել նույն Գևորգ Սաֆարյանի նկատմամբ։ Այսօր փաստաբանի գրասենյակում Նոր Հայաստանի անդամները, ովքեր ԱՄՆ-ի գիշերը ազատության հրապարակում էին, թղթին էին հանձնում իրենց տեսածը ոստիկանության դեմ բողոքին կցելու համար։ Իհարկե, ոստիկանները հարվածել են, կադրեր կան, մենք մեր կողմից ոչ մի բռնություն չի եղել, քանի որ մենք լավ գիտենք օրենքները և գիտենք ինչ կարելի անել և ինչ չի կարելի անել։ Ոստիկանության լրատվական ծառայությունից այսօր փոխանցեցին, որ չեն արձագանքի հնչող մեղադրանքներին ՀԿՑ-ում շարունակվող նախաքննությանը չխոչընդոտելու նպատակով։ Մինչ այդ ազգային ժողովի պատգամավոր Զարուհի Փոստանջյանը այսօր այցելել է Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում գտնվող Գևորգ Սաֆարյանին, ով 3 հացադուլ էր հայտարարել իրեն մենախուց տեղափոխելու պահանջով։ Սաֆարյանը պնդում է, որ քրեակատարողական հիմնարկում իր նկատմամբ նախկինում բռնություն է գործադրվել։ Այս պահի դրությամբ ես կարծում եմ, որ պահանջը բավարարված է և բանտային պայմանները նրա համար հնարավորինս բարենպաստ կլինեն։ Ճնշումների չի ենթարկվել անցած գիշերվա ընթացքում բանտարկվում։ Ես կարծում եմ ոչ, որովհետև նման հայտարարություն ինքը չի արել։ Իսկ հացադուլի հետ կապված դուրս է եկել։ Հացադուլի հետ կապված հիմա արդեն այդ բանտախցային պայմանները բավարար կլինեն և կարծում եմ նա այլևս չի շարունակի հացադուլը։ Քրեակատարողական հիմնարկի ներկայացուցիչները այսօր մեր զանգերին չարձագանքեցին։ Նոր Հայաստանի անդամի կալանավորումը Զարուհի Փոստանջյանը գնահատեց որպես իշխանության հերթական բռնաճնշումը ընդդիմադիր շարժման նկատմամբ։ Կրկնողություն է, սա տարիներ շարունակ մենք դրա ականատեսնենք եղել, երբ ոստիկանների ցուցումների հիման վրա քաղաքացին հայտնվում է բանտախցում։ Միանշանակ է, որ սա ապօրինի քրական հետապնդում է և միանշանակ է, որ այս որոշումը ոչ թե կայացվել է այսօրվա այս դատարանի որոշման տեսքով, այլ այս որոշումը կայացվել է այլ տեղում, որը հրահանգված է, որը միտում ունի ուղղակի վախեցնել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որպիսի նրանք հնարավորինս պասիվ դիրքորոշում դրսևորեն գործող ապօրինի ռեժիմի դեմ։